Դուք շատ հաճախ գրեթե ամեն օր լսում եք արտաքին քաղաքականություն բարակապակցությունը։ Բայց շատ հաճախ մեր հասարակությանը ձեզ չի բացատրվում, թե ինչ բան է արտաքին քաղաքականությունը եւ մեծ հաշվով ինչ նպատակների է այդ ուղված։ Ինչու են պետությունները վարում արտաքին քաղաքականություն եւ ինչ ակնկալիքներով։ Պետության եւ բոլոր պետությունների ամենաառաջնային սպասելիքը վարվող արտաքին քաղաքականությունից դա սեփական երկրի անվտանգության ապահովումն է, այսինքն անվտանգության ապահովումն է ընկած արտաքին քաղաքականության հիմքում։ Հենց այդ նպատակով են պետությունները մեկը մյուսի հետ ընդհանուր շահերի վրա հիմնված քաղաքական եւ ռազմաքաղաքական դաշինքներ կնքում, համագործակցություն ծավալում, որի նպատակը պետք է լինի քո իսկ պետության անվտանգության ապահովումը, քո տարածքային ամբողջականության երաշխավորումը։ Երկրորդ նպատակը հավանաբար դա պետության ինքնիշխանության պահպանումն է, այսինքն եթե դու անկախ պետություն ես եւ ինքնիշխան պետություն ես, քո կողմից վարվող արտաքին քաղաքականությունը պետք է նպատակ ունենա ամրապնդելու այդ ինքնիշխանությունը, այսինքն ամրացնելու բոլոր այն հիմքերը, որի հիման վրա դու իբրև պետություն այլոց այլ պետությունների հետ քո հարաբերությունները կառուցելիս կամ շփումներում կարողանում ես հետապնդել քո իսկ շահերը, որովհետև եթե դու ինքնիշխան չես, ինքնաբերաբար անհրաժեշտությունն է վերանում ունենալու արտաքին քաղաքականություն, որովհետև այդ պարագայում ուրիշ պետությունները քո փոխարեն կայացնում են քեզ վերաբերող որոշումները։ Երրորդ նպատակը, թե ինչու են պետությունները արտաքին քաղաքականություն վարում, դա որքան էլ ձեզ տարօրինակ թվա, բայց սեփական քաղաքացիների սեփական երկրում բարեկեցության բարձրացումն է, այսինքն տնտեսության ակտիվացումը, տնտեսության զարգացումը եւ սեփական քաղաքացիների բարեկեցության բարձրացումը։ Հենց այդ նպատակով են, որ երբ պետությունները մեկը մյուսի հետ հարաբերություններ են կառուցում կամ անգամ պատերազմում, տարատեսակ առևտրային ռեժիմների մասին պայմանագրեր ստորագրում, ներդրումներ ներգրավում, ի վերջո այդ ամեն ինչի իմաստը քո երկրի, քո պետության տնտեսական կյանքի ակտիվացումն է, տնտեսության զարգացումն է, բայց սրանք վերամբարձ խոսքեր են մեծ հաշվով քո քաղաքացու բարեկեցության, նյութական, ապրոստի միջոցների բարձրացումն է։ Նաև հենց այս նպատակով է քաղաքացիների ամենօրյա կյանքի որակի բարձրացման ուղված այն, ինչ կոչում են վիզաների լիբերալացում, այսինքն երբ պետությունները մեկը մյուսի հետ բանակցում են, որպեսզի իր քաղաքացիները կարողանան այլ պետություններ գործել առանց վիզայի թույլտվության կամ հեշտացված ընթացակարգով տրվեն իր պետության քաղաքացիներին այդ մտքի թույլտվությունները կամ վիզաները։ Հայաստանի Հանրապետության պարագայում կա ևս մեկ շատ կարևոր գործոն, որը մեզ առանձնացնում է, այսինքն Հայաստանի արտաքին քաղաքականությունը առանձնահատկություն է ստանում, դա հայկական սփյուռքի գործոնն է եւ հայկական պատմամշակութային ժառանգությունը, որ ծրված է աշխարհով մեկ։ Դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր կողմից վարվող արտաքին քաղաքականության հարցում տեր է կանգնում նաև ազգության հայ մեր հայրենակիցների, սփյուռքում բնակվող մեր քույրերի, եղբայրների շատ դեպքերում իրավունքների պաշտպանությանը եւ շատ դեպքերում նաև նրանց նախտիների կողմից ստեղծած պատմամշակութային ժառանգությանը։ Սրանք դասագրքային ճշմարտություններ են, որ հայտնի են միջազգային հարաբերություններ ուսանող անգամ առաջին կուրսեցի ուսանողներին։ Բայց եթե մի պահ ճշմարտություններ իմ կողմից թվարկած այս չափանիշները դնելով պատասխանենք մենք հարցի. արդյոք վերջին 3 տարիների Նիկոլ Փաշինյանի կողմից վարվող արտաքին քաղաքականությունը նպաստել է դասագրքային այս պարզ ճշմարտությունների ուղղությամբ Հայաստանի ունեցած հաջողությունների։ Արդյոք մեր անվտանգությունը դարձել է ավելի լավը։ Ճիշտ հակառակ, այն կատարելապես փլուզված է։ Արդյոք բարձրացել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Ճիշտ հակառակը, ինքնիշխանությունից այսօր մեծ հաշվով փշրանքներ են մնացել եւ Հայաստանը մեծ առումով այսօր վերածվել է ոչ թե Ռուսաստանի Դաշնության համար
հարգանք վայելող գործընկերոջ, այլ մեծ հաշվով չափազանցություն չթվա պրոտեկտորատի, երբ Հայաստանի բարձրագույն իշխանությունները ի վիճակի չեն ձևակերպելու և հետապնդելու սեփական շահը։ Երրորդ, արդյոք վարվող արտաքին քաղաքականության արդյունքում Հայաստանի Հանրապետության տնտեսությունն է աճել, ներդրումները ներգրավել, կամ այդ արդյունքում բարձրացվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցությունը, կամ էլ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց ավելի պաշտպանված են զգում տարբեր պետություններում և առանց վիզաների կարողանում են մեկնել նոր թվով երկրներ։ Եվ վերջինը, իհարկե, ինքներդ գնահատեք, թե ինչպիսի վիճակում են հայտնվել մեր հայրենակիցները Սփյուռքում, արդյոք Հայաստանի Հանրապետությունը դույզն ինչ հնարավորություն ունի այսօր տեր կանգնելու, պաշտպանելու նրանց, երաշխավորելու իրենց հյուրընկալ երկրներում իրավունքների իրացումը, կամ ինչպիսի վիճակում է հայտնվել այսօր մեր ժողովրդի պատմամշակութային ժառանգությունը աշխարհի տարբեր երկրներում, որ մեզանից ապրա առաջ ապրած տարբեր տասնյակ սերունդների ստեղծած ժառանգությունն է։ Նախորդ շարքում, երբ Արմեն Մինասյանի հետ մենք խոսում էինք Ռուսաստանի Դաշնության հետ երկու պետություն, մեկ նպատակ կոնցեպտի ներկո Հայաստանի Հանրապետության ապագայի բանալին գտնելու, նրա անվտանգությունը երաշխավորելու, մեր քաղաքացիների բարեկեցությունը բարձրացնելու և երկրում արդարություն հաստատելու անհրաժեշտության մասին, որպես գերառաջնահերթություն, ոչ ուշադիր ունկնդիրը կամ չարամիտ ունկնդիրը կարող է այդ ամենց հետևություն անել, թե այդ կոնտեքստը ենթադրում է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքն իրեն փակում է աշխարհի մնացյալ հատվածի առջև։ Թող զարմանալի չթվա, 21-րդ դարում անհնար է առավել ևս մի տարածաշրջանում, որտեղ տարբեր խոշոր պետությունների շահերը բախվում են իրար, ինքդ քեզ փակել արտաքին ազդեցություններից դա կատարելապես անհնար է։ Ճիշտ հակառակը, Հայաստանի Հանրապետությունը նախ չի կարող, ապա նաև անհրաժեշտություն չունի ինքն իրեն փակելու և չհամագործակցելու աշխարհի մնացյալ ուժային կենտրոնների հետ։ Չէ՞ որ առանց բարձրագույն տեխնոլոգիաների, առանց առաջադեմ տեխնոլոգիաների անհնար է այսօր աշխարհի որևէ անկյունում ապահովել արդյունավետ պետություն, արդյունավետ կառավարումից մինչև տնտեսության արդյունավետություն, իսկ զարգացած այդ տեխնոլոգիաները մեծ հաշվով արևմտյան պրոդուկտներ են։ Հետևաբար, բացի պրագմատիկ աշխարհակաղակական շահերը, որոնք առնչվում են սեփական ազդեցությանը մեր տարածաշրջանում, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է սեփական իսկ շահերից ելնելով կառուցողական ընդգրկուն և հարաճույն համագործակցություն ծավալել ուժային այլ կենտրոնների հետ, առաջին հերթին Միացյալ Նահանգների և Միացյալ Եվրոպայի։ Բայց այսքանով հանդերձ մեր պատմությունը մեզ թողել է մի դաս, որի չսերտելը մեր և ապագա գուցե սերունդների համար չափազանց ծանր գին է վճարելու։ Երբ մեր տարածաշրջանում բախվում են ուժային մեծ կենտրոնների և խոշոր խաղացողների շահերը, ես չգիտեմ, թե այդ պահի իշխանությունները ինչ պետք է անեն, բայց փոխարենը կարող են պատմությունից վկայակոչել մեկ կարևորագույն դաս, թե ինչ չպետք է անեն։ Նրանք չպետք է հայտնվեն բախվող մեծ կայսրությունների նախկինում, այսօր մեծ պետությունների շահերի բախման կիզակետում, ամեն ինչ պետք է գործադրեն չդառնալու զոհասեղանին պառկած այն մարմինը, որը վերջի վերջո մասնատվելու է, եթե ինքնական բարձրացել և պառկել է այդ զոհասեղանի առջև, որի շուշ կռիվ է գնում ուժային մեծ խաղացողների միջև։ Ընդհանրապես, ճիշտ կլինի, որ բոլորս հիշենք, որ իսկապես պատմությունը այնպես չէ, որ բարի ուսուցիչ է, ինչպես մեզանից շատերը կարծում են։ Պատմությունը իսկապես էլ ամենաչար վերակացումն է, ամենաչար հսկիչն է, որը շարունակաբար, անգամ արյունոտ պատժում է իր աշակերտներին, այս դեպքում ժողովուրդներին ու պետություններին, որոնք այդպես էլ չեն սովորում իրենց դասը, և ինքը անգամ արյամբ ստիպում է կրկնել ու կրկնել նույն դասերը, մինչև կսովորեն։ Հայաստանի Հանրապետությունը այսօր գտնվում է մի տարածաշրջանում, որտեղ իր հարևանների հետ հարաբերությունների կարգավորումը կամ կառուցումը չի կարող չլինել իր արտաքին քաղաքականության օրակարգում։ Չի կարող Վրաստանի և Իրանի Իսլամական Հանրապետության հետ հարաբերությունները
ոչ միայն խոսքերի մակարդակով, այլ միսուարյուն չստանան եւ բովանդակություն չունենան, որովհետեւ որքան էլ ազդեցիկ կամ կարևոր կամ մեզ սրտամոտ ու ոչ այդքան սրտամոտ լինեն գերտերությունները, աշխարհագրությունը այնպիսի մի բան է, որը երբեք չի փոխվում, այսինքն որպես հարևան ժողովուրդներ մենք ապրել եւ շարունակելու ենք ապրել նույն միջավայրում։ Հետևաբար հարևանների հետ արժանապատիվ երկխոսությունը եւ փոխադարձ շահերի վրա հիմնված հարաբերությունների կառուցումը դա մի աքսիոմատիկ ճշմարտություն է, որը որևէ պարագայում չպետք է կասկածի տակ դնել, եթե Հայաստանի իշխանությունները առաջնորդվում են Հայաստանի շահերով, անգամ եթե խոշոր խաղացողները նման նպատակադրումներ ունենան կամ նրանց շահերը թելադրեն Հայաստանին ուղղորդել հարևան այս կամ այն պետության դեմ։ Շատ հեռուն գնալ պետք չէ, որովհետև բոլորս գիտենք, որ Իրանի Իսլամական Հանրապետության հետ միացյալ նահանգների ունեցած արդեն տասնամյակներ տևող կայուն դիմակայության կոնտեքստում իհարկե միացյալ նահանգներին ձեռնտու կլիներ, եթե Հայաստանի Հանրապետությունը համալրել այն պետությունների շարքը, որոնք իրեն ջանքերն են գործադրում ընդդեմ մեր հարևան եւ բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետության։ Ճիշտ նույն կերպն է ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնությունը պատմության այս վերջին փուլում խնդիրներ ունենալով Վրաստանի հետ իհարկե կցանկանար, որ Հայաստանի Հանրապետությունը օգոստոսյան պատերազմին կամ դրանին նույնիսկ նախորդած կամ դրան հաջորդած շրջանում իր քաղաքական օրակարգում ունենար Վրաստանի դեմ ուղղված գործողություններ։ Գալով արդեն մեր երկու ամենաբարդ ԱՍՕ կողմից մեզ տրված բարդ հարևաններին, Ադրբեջանին եւ Թուրքիային, ամեն ինչ այստեղ շատ ավելի պարզ է եւ այն իրավիճակը, որում մենք այսօր գտնվում ենք, հնարավորություն էլ չի տալիս առանց էմոցիաների գնահատելու, թե ինչ քայլեր են անհրաժեշտ այս երկու ուղղությամբ մեր հարաբերությունների կարգավորման հասնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը եղել, մնում եւ վստահ է մնալու է արժանապատիվ հաշտության կողմնակից։ Բայց այդ հաշտությունը եւ այդ խաղաղությունը, որպիսի լինի երաշխավորված եւ որպիսի լինի տևական, այն պետք է հիմնված լինի կողմերի յուրաքանչյուրի արժանապատվության երաշխավորման վրա։ Համառոտ ամփոփելով այս հատվածը, կարող եմ ասել, որ այնինչ մենք ունենք արևելյան եւ արևմտյան մեր հարևանների հետ հարաբերությունների ճարտարապետությունում այսօր դա բնավել արժանապատիվ ոչ հաշտություն է, ոչ խաղաղություն, անգամ ոչ արժանապատիվ զինադատար։ Ավելորդ է ասել, որ արտաքին քաղաքականությունը ընդհանրապես հարափոփող երևույթ է, որովհետև ոչ տարածաշրջանը, ոչ էլ աշխարհը չեն մնում նույնը, ինչ էին երեք։ Նրանք եւս գտնվում են դինամիկ փոփոխությունների մեջ եւ փոխվում են նրանց շահերը, փոխվում են նրանց հետաքրքրությունները նաեւ մեր տարածաշրջանում։ Իրանի Իսլամական Հանրապետությանը Չինաստանի ստորագրած վերջին մեծ պայմանագիրը, որը դարի պայմանագիր անվանակարգում մեծ հրճակ ստանալու հավակնություններ կարող է ունենալ, կարող է իսկապես էլ տարածաշրջանում փոխել իրերի դասավորությունը, ներգրավելով աճող եւ այնպիսի մեծ ուժային բևեր, ինչպիսին Չինաստանն է։ Իրերտին Հայաստանը այսօր մերձավոր արևելյան կոնտեքստում իրադարձությունների ավելի շատ է իր ծոցրակին զգում արաբական պետությունների աճող ազդեցությունը կամ գոնե թե հակազդեցությունը այն ամենին, ինչ ձեռնարկում է Էրդողանյան Թուրքիան մերձավոր արևելքում եւ նրա սահմաններից էլ դուրս։ Իր հերթին աճում է Հնդկաստանը, իր հերթին նոր դերակատարություն է ստանում Ճապոնիան եւ բազում այլ երկրներ ու ուժային կենտրոններ, տարածաշրջաններ, որոնց հետ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է արժանապատիվ հարաբերություններ կարգավորել, բայց հիմքում, առանցքում ունենալով սեփական շահերը, իսկ դրանք այն են, ինչից ես սկսեցի այս թողարկումը, դա մեր անվտանգությունն է, դա մեր երկրի տնտեսության զարգացումն է եւ մարդկանց բարեկեցության ապահովումը, տեղից բխող հնարավոր հազարավոր հետաքրքրություններով եւ հետաքրքրություններով, որ Հայաստանը չդատարկվի, որ Հայաստանում բնակության թվականակը աճի, դա մեր քաղաքացիների համար անշուշտ սեփական շահերի պաշտպանությունն է, երբ նրանք գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմաններից էլ դուրս, եւ իհարկե մեր պատմամշակութային ժառանգության պահպանումն ու երաշխավորումն է Հայաստանի սահմաններից դուրս։ Արտաքին քաղաքականության ոլորտում գործնականում արդյունքներ ու արդյունավետություն չափելը անհնար է։ Գյուղատնտեսության կամ արդյունաբերության ոլորտում կարելի է բերքով կամ արտադրանքի ծավալով որոշել արդյունավետություն կամ արդյունք։
նույնը կրթության ոլորտում, ենթադրենք պատրաստված մասնագետների քանակը, գրեթե բոլոր ոլորտներում, անգամ շրջակա միջավայրի պահպանության ոլորտում կարելի է հաշվել, որքան են կանաչ տարածքները շատացել կամ նվազել, կամ որքան ազգացու գազ է արտանետվել։ Իսկ արտաքին քաղաքականության ոլորտում նման բան անելն անհնար է։ Պատճառը մեկն է, արտաքին քաղաքականության նպատակը պետության ազգային շահերը և անվտանգությունը սպասարկելն է և անընդհատ գործընթաց է և ժամանակային միջակայքում, կոնկրետ որոշակի, հատկապես կարճ միջակայքում, դժվար է գտնել արդյունքներ։ Ինչու, որովհետև ամենատարբեր գործոններ են ազդում այդ արդյունքների վրա, սկսած պետության ջանքերից մինչև միջազգային կոնյուկտուրա, լոբիստական կառույցների աշխատանքից մինչև նպատակահարմարություն։ Վերցնենք վերջին օրինակը՝ Ջո Բայդենի կողմից ցեղասպանություն բառի կիրարկումը։ Հասկանալի է, որ հայկական լոբիստական կառույցները տասնամյակներ շարունակ հսկայական ջանքեր էին գործադրել այս նպատակին հասնելու համար։ Ջանքեր գործադրել էր նաև Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես, բայց մենք տևական ժամանակ չունեինք արդյունք։ Եվ ահա 2021 թվականին այդ արդյունքը կայացավ։ Եվ դժվար է ասել, որ այն տեղի ունեցել հիմնականում Հայաստանի Հանրապետության ջանքերի կամ հայկական լոբիստական կառույցների ջանքերի շնորհիվ։ Բնականաբար թերագնահատել դրանք չարժե, բայց բոլոր դեպքերում հասկանում ենք, որ այն ինչ տեղի ունեցել դա Միացյալ Նահանգների իշխանությունների և անձամբ Ջո Բայդենի քաղաքական հաշվարկների արդյունքն է։ Նույնը նաև մնացած բնակավարներում։ Չափազանց դժվար է որոշել կոնկրետ գործողությունը ինչ արդյունքների բերեց, որովհետև այդ գործողություններն անընդհատ են և ժամանակի մեջ ձգված։ Բայց բոլոր դեպքերում Նիկոլ Փաշինյանի կառավարման 3 տարիների ընթացքում այնպիսի ապաշտնոր, անտաղանդ և նույնիսկ ռիսկային արտաքին քաղաքականություն է վարվել, որի անարդյունավետությունը պարզապես տեսանելի է։ Ինչպես Տուրգենև ներասում, երջանկությունը նման է առողջությանը, երբ այն կա, չես նկատում։ Եվ սա կիրառելի է նաև արտաքին քաղաքականության ոլորտում, երբ այն կա, մենք չենք նկատում, իսկ երբ սկսում ենք նկատել, կնշանակի, որ անարդյունավետ է։ Բնականաբար քանակական միավորների բերելը դժվար է, բայց ես փորձել եմ որոշակի համեմատություն անցկացնել Նիկոլ Փաշինյանի կառավարման 3 տարիների և դրան նախորդած 3 տարիների միջև։ Եվ համեմատությունը փորձել եմ անցկացնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց ներգրավմամբ երկողմ շփումների քանակության միջև։ Եվ աշխարհի մոլորակի քարտեզի վրա պարզ է դառնում, պետք է ասեմ, որ տվյալները վերսած են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքից, և այնտեղից մենք տեղեկանում ենք կապույտով նշվածները, ահա դուք տեսնում եք, այն երկրներն են, որոնց հետ 2015-ից 2017 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը երկողմ առնչություններ է ունեցել նախագահի, վարչապետի, արտգործնախարարի կամ խորհրդարանի ղեկավարների մակարդակով, այսինքն բարձրաստիճան պաշտոնատար անձանց։ Մենք տեսնում ենք, որ բավականին ընդգրկուն, եթե չհաշվենք Աֆրիկյան մայրցամաքը, բավականին ընդգրկուն առնչություններ են եղել։ Եվ փորձենք սա համատել արդեն 2018 թվականից հետո տեղի ունեցած շփումների հետ։ Ճիշտ նույն ձև, նույն տվյալները տեղադրել են քարտեզի վրա, և մենք տեսնում ենք, որ մոլորակի հարավային կիսագունդը առհասարակ դուրս է մնացել Նիկոլ Փաշինյանի ուշադրությունից, և բավականին հետաքրքիր պատկեր է ստացվում։ Առաջին հերթին պետք է ֆիքսել, որ Հայաստանը փաստորեն անցած 3 տարիների հետ գրեթե երկկողմ առնչություններ չի ունեցել ՀԱՊԿ-ի և ԵԱՏՄ գծով դաշնակիցների ու գործընկերների հետ։ Բելարուսը, Ղազախստանը, Ղրղստանը և Տաջիկստանը դուրս են մնացել պարզապես Նիկոլ Փաշինյանի կառավարության ուշադրությունից։ Բնականաբար փոխադարձաբար նաև Հայաստանը դուրս մնացել նրանց ուշադրությունից։ Շատ հետաքրքիր է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը չի աշխատել մեծ քսանյակի անդամ այնպիսի երկրների հետ, տնտեսական գիգանտների հետ, ինչպիսիք են օրինակ Հնդկաստանը, Բրազիլիան, Արգենտինան, Ինդոնեզիան, իսլամական աշխարհի ամենախոշոր երկրի և տնտեսություն հետ։ Թեև այստեղ պատկերված է Իրանը, որ առնչություն ունեցել ենք, բայց միակ փաստորեն երկկողմ առնչությունը եղել է 2019 թվականի փետրվարին Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցը Իրան։ Մինչդեռ դրանից առաջ և դրանից հետո որևէ առնչություն չի եղել։ Փորձագետները սա կապում են երկու հանգամանքի հետ։ Նախ այն, որ Նիկոլ Փաշինյանը անմիջապես իշխանության գալուց հետո հարցազրույց տվեց Ազատություն ռադիոկայանի պարսկակ լեզու ծառայությանը, և երկրորդ ամենակարևորը՝ Իսրայելում Հայաստանի դեսպանատուն բացելու հանգամանքը։ Բայց որքան էլ հետաքրքիր է, չնայած 2020 թվականին դեսպանատունը բացվեց Թելավիվում,
բայց Հայաստանի եւ Իսրայելի միջև բարձր մակարդակով վերջին փոխհարաբերությունները եղել են 2017 թվականի աշնանը, երբ այն ժամանակ արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն այցելել էր այդ երկիր։ Թե ինչ ունենք արդյունքում, դուք ինքներդ էլ լավ հասկանում եք։ Այս ամբողջ պատկերի արդյունքն այն է, որ Հայաստանը հատկապես 44 օրյա պատերազմից հետո մնացել է անպաշտպան, անվտանգությունը առավել քան երբևէ վտանգված է, իսկ արտաքին քաղաքականության մնացած երկու ուղությունները, որ առաջնահերթություն էին Հայաստանի Հանրապետության համար, դա առևտրատնտեսական հարաբերությունների ընդլայնումն էր եւ օտարերկրների ներգրավումը, մենք արդեն այդ մասին բազմիցս խոսել ենք նաեւ նախկին հաղորդումների ընթացքում, դրանք գնում են դեպի նվազում։ Եվ այստեղ ամենակարևորը պարզապես արտաքին քաղաքականության արդյունավետությունը չափելու համար ամենակարևոր թերևս ինդիկատորը Հայաստանի առնչություններն են ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ։ Մենք Ֆրանսիայի հետ հարաբերությունների մասին թերևս ավելին չարժե խոսել, հատկապես որ վերջին օրերին պարզվեց պատերազմում օգտագործվել են նաև ֆրանսիական տեխնոլոգիաներ, մինչդեռ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան կարծես թե առնվազն պարիտետ էր պահում հայկական եւ ադրբեջանական կողմերի միջեւ։ Միացյալ Նահանգների պարագայում պետք է ասել, որ միակ լուրջ շփումը Ջոն Բոլտոնի տարածաշրջանային այցի շրջանակներում Հայաստան այցելություններ, որի արդյունքների մասին, ընթացքի եւ արդյունքների մասին Բոլտոնն ինքը իր գրքում գրել է, եւ մենք կարող ենք պատկերացում կազմել, որ այնտեղ Հայաստանը առանձնապես օրակարգային խնդիր չէ, եւ մնում է Ռուսաստանը։ Ռուսաստանի պարագայում ի՞նչ կարելի ասել։ Ռուսաստանի ղեկավարությունը Հայաստան ժամանել է 3 անգամ նախորդ 3 տարիների ընթացքում, եւ բոլոր 3 անգամները թե նախագահ Վլադիմիր Պուտինը եւ թե վարչապետներ Մեդվեդևը եւ Միշուստինը Հայաստան են եկել ոչ թե որպես գործընկեր երկիր, այլ պարզապես ՀԱՊԿ կամ ԵԱՏՄ գաղթաժողովներին մասնակցելու նպատակով։ Եվ այս առումով ամենահետաքրքիրը Ռուսաստանի նախագահի այցելությունները 2019 թվականի հոկտեմբերին, որի մասին Կրեմլի պաշտոնական կայքում որևէ տեղեկատվություն չկա, որևէ հաղորդագրություն չկա։ Ահա այսպիսին են Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքականության քանակական տվյալները, որոնցով կարելի է դատել արդյունավետության մասին։